Բարև, իմ գեղեցիկ աղջիկ։ Դու շատ սխալ ես անում։ Քո քույրիկը իրականում, երբ տիկնիկը դրած էր, խաղում էր, նա նրա ձեռքը կպավ այդ տիկնիկին ու ընկավ, կոտրվեց։ Եվ նա այդ պահին չտեսավ։ Դու պետք է նրան սիրես և ասես, կներես, որ այդպես վարվեցի։ Ես ուղղակի չգիտեի, որ դա միամիտ էր։ Այդպես ավելի ճիշտ է։ Ես շատ լավ գիտեմ։ Ես բարի Փերին եմ։ Երևի ճիշտ է ասում։ Բարև, աղջիկ ջան։ Էն Փերին ես դու ուզում լսես, էն որ ձեռնոցներ չի հագնում, ասում է. «Ես ձեռնոցներ չեմ հագնում, որտեւ ես բարի եմ»։ Ես չարն եմ, սև ձեռնոցներ եմ հագնում և սիրում եմ կարմիրը։ Ինձ ճիշտ կանես, ինձ լսես։ Ես ասում եմ, որ քույրիկիդ չլսես, ինչքան բան կա իրան արա, որ մայրիկը իր վրա ջղայնանա։ Ջղայնանա, ջղայնանա, ջղայնանա։ Եղավ, այդպես ավելի ճիշտ կլինի։ Հիմա որոշի։ Ես թե Փերիի ասածը, իմ ասածը թե Փերիի ասածը, Փերիի ասածը թե իմ ասածը։ Էն Փերիը, որ ասում է, ես բարի եմ, լա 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 լա, թե իմ չարուկի, որ միշտ կարմիրն է հագնում։ Ուշադիր լսի իմ ասածների մասին, եղավ։ Լավ կմտածես, իմ ասածը կանես։ Հա, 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 հա։ Հիմա ես ինչ անեմ։ Ես որոշեցի, Փերին է ավելի ճիշտը։ Չհասկացա, դու ոնց որ ուզում ես Փերին ընտրես։ Դու գիտես ես քեզ ինչ կարամ անեմ։ Դու գիտես ես քեզ ինչ կարամ անեմ։ Ինչ։ Չարուկը ինձ առևանգեց։ Փերին իր կախարդական փայտիկը ինձ է տվել։ Աբրակադաբրակա բում։ Քույրիկ, կներես, խնդրում եմ, ինձ ներիր ինձ։ Ես հասկացա, որ դա պատահաբար է եղել։ Դու կարդացել ես իմ նամակը։ Այո։ Նա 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 նա։ Լսիր, հանկարծ ոչ մեկի չասես Փերիի մասին, թե չէ որ իմացան, շատ վատ է լինելու ինձ համար։ Եղավ, բարի Փերի։ Ես հավատում եմ քեզ։